առում ենք սարցարանում, հա, -20 ջերմաստճանին, հա։ Սպասում ենք, մինչև հալվում է ինքս սառույցը, ոչ մի սառույցի բյուրեղիկներ պետք է չլինեն։ Սա վերաբերում է կորոնավիրուսի դեմ Սպուտնիկ V պատվաստանյութին, որով պատվաստված 50-ամյա Արամիրխանյանը։ Պարոն Աмирխանյանը չի վարակվել COVID-19-ով, ունի քրոնիկական հիվանդություններ։ Իր խոսքով, հենց դրանք են նպաստում, որըսի պատվաստվի կորոնավիրուսի դեմ։ Ոչ մի մտավախություն չունեմ եւ մտածում եմ առողջությանս մասին որպես ամենից նորմալն է։ Վերջին շրջանում կորոնավիրուսի դեմ պատվաստումներն ամենակննարկվածներից են, հատկապես երբ խոսքը վերաբերում է AstraZeneca-ին։ Այս պատվաստանյութն արժանացել է տարբեր երկրների քննադատությանը, բայց այնուամենայնիվ կան քաղաքացիներ, որոնք պատրաստակամ են AstraZeneca-յով պատվաստվելուն։ Նրանցից մեկն էլ 62 տարեկան Արմեն Արաքելյանն է։ Բացի Իրանից իր շրջապատում Գրեթե բոլորը վարակվել են կորոնավիրուսով։ Ես ճիշտ ասած սպասմել, դա նույնիսկ պատրաստենք, որ վճարեի ես այս Աստրազենեկա պատվաստվելու համար։ Ի տարբերություն Սպուտնիկ V-ի պատվաստանյութի Աստրազենեկան ապահովում է +2-ից +8 ջերմաստիճանում։ Դրան մեկ սրվակը նախատեսված է 10 անձի համար, իսկ Սպուտնիկ V-ի յուրաքանչյուր սրվակ 1 անձի։ Աստրազենեկայով պատվաստվում է 76 հայմիատիկինգո հարը։ Իրան լավ է զգում, Զարմանալի է, բայց անհամբեր սպասում էр պատվաստվելուն։ Ես գիտնում եմ, որ եթե մեր կառավարությունը Ռեկոմենդացիա arelli, որ մենք սրսկել, մենք պիտի հավատանք իրենց։ COVID-ի դեմ պատվաստումները Հայաստանում մեկնարկել են ապրիլի 13-ից։ Առողջապահության նախարարությունը ցանկանում է նշաձող սահմանել՝ մեկ տարվա ընթացքում պատվաստել ոչ լիով 7000 քաղաքացու։ Սահմանվել է տարիքային շեմ։ Sputnik V-ով պատվաստվում են 18-ից ոչ 54 տարեկանանցին, իսկ AstraZeneca-յով 55 տարեկանից բարձրները։ Հանրապետությունում մինչև ապրիլի 23-ը COVID-ի դեմ պատվաստվել է ավելի քան 20000 խաղացի, որը ներառում է ոչ միայն Պետության կոգմիս ձեռքբերված պատվաստանյութերը, այլև դեռևս դեկտեմբերից Ռուսաստանի Դաշնության կոգմիս նվիրաբերված Սպուտնիկ V պատվաստանյութը։